Հարգել է գործընկերներ, ճիշտ ասած շատ անհասկանալի հունով գնաց այսօրվա քննարկումը։ Պարոն Սիմոնյանում ի նկատի ունեք, երբ որ ասում եք բոլորին էլ հեգնենք։ Եթե սենց ասեմ, այդ բոլորին հեգնելու պահը, հավատացնում եմ ձեզ, որ շատ մարդիկ կարան այստեղ բոլորին այնպես հեգնեն, որ շատ լավ չստացվի։ Երկրորդը, խնդրում եմ, եթե գոյություն ունեն խնդիրներ, այդ խնդիրները չբերենք, ես ի նկատի ունեմ նույն այդ Facebook-յան, չգիտեմ, ֆորմատով բերենք, թե հիմա ինչ դնենք, կոմենտներ քննարկենք, ստատուսներ քննարկենք, իրար քննարկենք։ Երկրորդը, երբ որ մատնանշում ենք մեր գործընկերներին և ասում ենք, որ գոյություն ունի քննադատություն և գոյություն ունի, չգիտեմ, կորեկտության որոշակի սահմաններ, պարոն Սիմոնյան, ստեղ կանգնած, սենց մատով խփում եք, ասում եք 10 անգամ ավելի ուժեղ կլինի։ Հա մենք էլ կարում, ես էլ եմ ասում, 100% իմացեք, 100 անգամ ավելի ուժեղ կլինի, եթե ինչ-որ մի բան։ Չի կարելի ոչ մի դեպքում Հայաստանի Հանրապետության ամենաբարձր ամբիոնը դարձնել, չգիտեմ, ոչ առողջ, ոչ կորեկտ ամբիոն, չգիտեմ, խոսակցությունների ինչ-որ մի տեղ։ Չի կարելի, պարզապես չի կարելի։ Իսկ ինչ վերաբերում է մեզ բոլորիս, և ինչ վերաբերում է մեզ անձինս բարգավաճ Հայաստան կուսակցությանը, մենք ինչ կուզենք, երբ կուզենք, կառուցողական դաշտում, կարող է ավելի, չգիտեմ, կոշտի մեջ անպայման ասելու ենք, 100% իմացեք։ Հա, չէ, դե խնդիրը այն է, դե մենք սենց ինչ հա ինչ, ինչներ իմաստ էս ամեն ինչի։ Չէ, ես չհասկանում, ես նստած այդ շոր ջղայնացած բան ենք խոսում, ինչու՞մն է հարցը։ Եկեք հիմա էլ կոմենտներ։ Շնորհակալություն, պարոն Աբովյան, ես ենթադրում եմ, դուք գիտեիք ես ինչ ելույթ եմ ունենալու, դրա համար խմբակցության առնեց ելույթ եք գրանցել։